Giorgia Bozzi! Artaka! Miatlov Ruslana Bozzi! Nurtin Baykan Ahtanur! Nurtin Baykan Ahtanur! Sireli Kuyler Yev Yev Bayner! Սիրելի հայրենակիցներ, այսօր դուք մեկ անգամ եւս ապացուցեցիք, որ տեր եք Արցախին, տեր եք Հայաստանին եւ տեր եք մեր հայրենիքին։ Այս հանրահավաքը սովորական հանրահավաք չէ։ Սա ինչ որ մեկի դեմ կամ ինչ որ մեկի օգտին հանրահավաք չէ։ Այս հանրահավաքը ունի ավելի մեծ առաքելություն, ավելի կարևոր բովանդակություն։ Սա համահայկական միասնականությունը վերականգնելու հանրահավաք է։ Միասնականություն մեր ներսում, միասնականություն եւ համերաշխություն Արցախին, միասնականություն Սփյուռքին։ Սիրելի հայրենակիցներ, նախորդ կիրակի մենք լսեցինք Արցախի հստակ ձայնը։ Արցախը երբեք չի եղել եւ չի լինելու Ադրբեջանի կազմում։ Արցախը հայությունը, Արցախի խորհրդարանը, պետական կառավարման համակարգը հստակ եւ աներկբա հայտարարեց, որ որևէ իշխանություն իրավունք չունի ստորագրելու որևէ փաստաթուղթ, որը կսահմանափակի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Երեք հայ առաքելական եկեղեցին, Գերագույն հոգևոր խորհուրդը ողջ հայությանը հորդորեց համախմբել ի պաշտպանություն Հայաստանի եւ Արցախի։ Այսօր Երևանում մենք վերաստատում ենք այդ պարզ ճշմարտությունը եւ ասում՝ Մայր Հայաստանը պատրաստ է պայքարել ինքն իրեն եւ իր զավակին։ Ես վստահ եմ, Արցախից եւ Հայաստանից հնչող այս պատգամները արձագանք են գտնելու ամբողջ հայկական Սփյուռքում, նաեւ աշխարհում։ Այս հանրահավաքը հիրավի դառնալու է աշխարհասփյուռ հայության միավորման սկիզբը ազդարարող հանրահավաք։ Սիրելի հայրենակիցներ, տարիներ առաջ հրեշավոր ձեռքը մեր ժողովրդի մեջ մտցրեց պառակտում եւ թշնամանք։ Մենք դրա ողբերգական հետևանքները տեսանք։ Ավերվածություններ, հազարավոր զոհեր, հայրենիքի կորուստ։ Կեղծիկը, սուտը, հուսահատությունը, ազգային եւ բարոյական արժեքների, վեգ գաղափարների արժեզրկումը ամեն օր, ամեն ժամ հյուծում է մեր ազգային հավաքական ուժը։ Սրանց սուտը սահմաններ չի ճանաչում։ Կեղծում են մեր պատմությունը, կեղծում են պատերազմի արդյունքները, կեղծում են մեր անցյալն ու ներկան։ Պարզվեց կեղծում են նաև իրենց իսկ ընտրությունը։ Սուտ է սրանց խոստացած խաղաղությունը։ Սրանք բերելու են նոր պատերազմ, նոր զոհեր եւ նոր ավերվածություններ։ Գործի է դրված մեզ քայլ առ քայլ բարոյալեկելու, ոչնչացնելու հրեշտավոր ծրագիր։ Ամեն կեր փորձում են սասանել մեր հավատը, կոտրել հաղթելու մեր կամքը, արժանապատիվ ապրելու մեր իրավունքը։ Այսօր մենք այստեղ միասին մերժում ենք հենց դա։ Այսօր այս հանրահավաքով սկսում ենք ազգային համերաշխության, ազգային միասնականության մեր ընթացքը։ Ստեփանակերտից մինչև Մոսկվա, Բեյրութից մինչև Լոս Անջելես, Աթենքից մինչև Փարիզ, Սյունիքից մինչև Դամասկոս եւ Բեյրութ, մենք
պետք է վերականգնենք մեր ազգային համերաշխությունը, մեր միասնականությունը, մեր միասնականությունը Արցախի ինքնիշխանության շուրջ, Հայաստանի տարածքային ամբողջականության շուրջ, հայ ժողովրդի գոյատևելու, զարգանալու և չհանձնվելու գաղափարի շուրջ։ Սիրելի հայրենակիցներ, ապագայի հզոր հայկական պետություն ունենալու առաջին քայլը այսօր կապիտուլացիայի կանխումն է։ Իսկ կապիտուլացիան բացառելու առաջին քայլը մեր բոլոր ուժերի համախմբումն է։ Հայաստան, Արցախ, Սփյուռք երամիասնության վերականգնումով։ Այս հանահավաքի յուրաքանչյուր մասնակից պետք է իմանա, որ ինքը մասնակից է դառնում երամիասնության և համազգային համերաշխության վերականգնման մեկնարկին։ Կամ մի բաժանում և յուրաքանչյուր պաշտոնյա, յուրաքանչյուր հայ այդ հարցը պետք է ինքը իրեն տա։ Մենք խոսում ենք թշնամու հետ սահմանազատման մասին, բայց մինչև այդ պետք է կատարենք ամենակարևոր սահմանազատումը մեր ներսում։ Լինել Նիկոլի հետ, թե հայրենիքի։ Իշխանության մեջ քաղաքական հայեցողական պաշտոնները զբաղեցնող յուրաքանչյուր անձ այդ հարցը պետք է ինքը իրեն տա։ Ինքը Նիկոլի հետ է, թե հայրենիքի։ Սրանից բացի ուրիշ ոչ մի բաժանում մեզ պետք չի։ Այսօրվանից այս հարցը հնչելու է անդադար, հնչելու է հասցեական։ Այս բախտորոշ ընտրության առջև կանգնած են բոլորը։ Կամ Նիկոլի հետ եք, կամ հայրենիքի։ Հաջորդ որոշումը, սիրելի հայրենակիցներ, որ մենք այսօր միասին այստեղ պետք է ընդունենք։ Արդյոք մեկ մարդը, ով մեր գլխին բերել է պատերազմ, կորուստներ, զոհեր, իրավունք ունի որոշի մեր բոլորի ճակատագիրը, իրավունք ունի որոշի 5000 ամյա ժողովրդի ճակատագիրը, միանշանակ ոչ, միանշանակ ոչ և ոչ, այդ մեկ հոգին չի կարող որոշել մեր ժողովրդի ճակատագիրը, հայ ժողովրդի ճակատագիրը որոշելու ենք մենք այս հրապարակի յուրաքանչյուր անձ։ Այս հավաքի հաջորդ կարևոր քայլը շատ հստակ ուղերձն է արտաքին աշխարհին, մեր բարեկամներին, միջնորդներին և հարևաններին։ Այս հանրահավաքով մենք ասում ենք, Հայաստանը ողջունում է միջնորդների ջանքերը տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու ուղղությամբ։ Հայաստանը պատրաստ է քննարկելու բոլոր բարդ հարցերը։ Հայաստանը պատրաստ է բարդ ու բովանդակային բանակցությունների և լուծումների։ Բայց դա չի կարող լինել ազգային նվաստացման և հայրենազրկման գնով։ Չի կարող ստորագրվել և վավերացվել որևէ փաստաթուղթ, որը կսահմանափակի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Նման փաստաթուղթը պատրվելու է մեր ժողովրդի կողմից և իշխանապողությունից անմիջապես հետո հայտարարվի առ ոչինչ։ Միջազգային հանրությունը պետք է լավ հասկանա, որ Նիկոլը Հայաստան չէ, որ Նիկոլը հայ ժողովուրդը չէ, Նիկոլը հայ ժողովրդի հավաքական կամքը արտահայտողը չէ։ Եվ դա մենք, սիրելի ժողովուրդ, պետք է արձանագրենք ամեն օր և ամեն ժամ։ Սիրելի ժողովուրդ, ինչ է կատարվում մեր շուրջ։ Օրվա իշխանությունները մեր ժողովրդին համոզում են,
որ սպասվող զիջումները թեև ցավալի են, բայց կենսական չեն։ Մենք համոզում ենք, հնարավոր է զիջել հայրենիքի մի մասը, բայց ապրել երջանիկ։ Մենք համոզում ենք, որ հայրենիքի մի մասը պետք է զիջել մնացած մասը պահելու համար։ Եվ ամենագլխավորը, մենք ասում ենք, եկեք հայրենիքի մի մասը տանք, որ կյանքեր փրկենք եւ ապրենք խաղաղ։ Սիրելի ժողովուրդ, աշխարում չկա մի ժողովուրդ, որն առաջնորդվել է այդ բանաձևով եւ այսօր պետություն ունի։ Այդպես մտածող ազգերը կամ վերացել են, կամ վաղուց դարձել թափառական։ Մեր ազգը հազարամյակներ գոյատևել է այլ սկզբունքով, կյանքը տալ հանուն հայրենիքին։ Եթե այսօր մենք կանք, այստեղ ենք, հայրենիք ունենք, պետություն ունենք, դա մեր հերոսական ժողովրդի զավակների կյանքի գնով է։ Տվել ենք կյանք, ունենք հայրենիք և դա պաշտպանելու ենք։ Հարկ մեր բոլոր հերոսներին։ Կապիտուլյացիայից հետո մեզ ասում էին, հայրենիքի մի մասը զիջելով խաղության դարաշրջան կբացեն, այլևս զոհեր չենք ունենա։ Բայց ինչ եղավ, սիրելի ժողովուրդ, հայ զինվորը արդեն զոհվում է Հայաստանի Հանրապետության տարածքում, Ջերմուկում և Վարդենիսում։ Հետևաբար, բոլոր նրանք, ովքեր խաբում և մոլորեցնելու են մեր ժողովրդին, ովքեր ասում են զիջենք հայրենիքը կյանքեր փրկելու համար, նրանք դիտավորյալ խաղության անվան տակ մեր ժողովրդին տանում են նոր ցեղասպանության։ Խնդրում եմ ուշադրություն, իրական խաղաղության հասնելու համար նախ պետք է ապահովել երկրի պաշտպանությունը և անվտանգությունը։ Առանց դրա մնացածը ազգային նվաստացում է ցեղասպանություն և նոր կապիտուլացիա։ Սիրելի այրենակիցներ, մենք քաջ գիտակցում ենք, իսկապես ծանր վիճակում ենք։ Բայց երբ հարցերը դրվում են հստակ, երբ նպատակները լինում են ազդիվ, հաջողությունը ուշ թե շուտ լինելու է։ Ուրեմն, ոչ մի վհատվել, ոչ մի հուսահատություն, կապիտուլյացիային դիմագրավելու ներուժ մեր ժողովուրդը ունի։ Ինչպես կանխել Հայաստանի վերահսկ կապիտուլացիան, ինչպես դիմագրավել առկա մարտահրավերներին, սա հարցեր են, որ մեր ժողովուրդը անընդհատ հնչեցնում է։ Սիրելի այրենակիցներ, կապիտուլացիան կարող են կանխել միայն ազգային համերաշխության դրոշով, համահայկական զարթոնքի ալիք բարձրացնելով և որպես դրա կարևոր հանգրվան ազգային իշխանություն ձևավորելով։ Ինչ պետք է անի ազգային իշխանությունը և ինչպես։ Առաջին, Հայաստան-Արցախ-Սփյուռք եռամիասնության վերականգնում, համահայկական զորաշարժի իրականացում։ Երկրորդ, պաշտպանության և անվտանգության հրատապ խնդիրների լուծում։ Եվ երրորդ, կենսական զիջումները բացառելուն ուղված արտաքին զորակցության ապահովում։ Այս երեք ուղություններով հետևողական ամենօրյա տքնաջան աշխատանք է պետք իրականացվի նոր որակի իշխանության կողմից։ Կարող, բանիմաց, նվիրյալ ազգային գործիչների մասնակցությամբ։ Ուժեղ Հայաստան ունենալու համար մենք պետք է ունենանք ազգային իշխանություն, նոր բանակցող և նոր որակի իշխանություն։ Մենք այս ընթացքում, սիրելի այրենակիցներ, տարբեր քննարկումներ ենք ունեցել դիվանագետների,
զինվորականների, պրոֆեսիոնալ մասնագետների հետ և պատասխանատու կերպով հայտարարում ենք այս երեք կենսական գործողությունները իրականացնելու համար հայ ժողովուրդը ունի ամբողջական ռեսուրս և դա մենք միասին անելու ենք։ Սիրելի այնակիցներ, իսկ ինչպես պետք է ձևավորվի նոր իշխանությունը և երբ։ Սրանք ևս հարցադրումներ են, որ դուք ամեն օր հնչեցնում եք։ Մեզ առաջկայում սպասում են շրջադարձային իրադարձումներ։ Իրադարձումներ, որոնք որոշելու են մեր լինել, չլինելու հարցը։ Հայաստանի ազգային ուժերը հասկանում են պահի օրհասականությունը։ Եվ ունեն կամք ու պատասխանատվություն վերահաս աղետը կանխելու համար։ Մենք ձեռքներս ծալած նստած չենք։ Այս հանրահավաքը ևս դրա ապացույցն է։ Սիրելի հայրենակիցներ, դուք մեզ տվել եք մանդատ Արցախը և Հայաստանը պաշտպանելու համար։ Մենք դա անում ենք։ Կամքի վճռականությամբ պակաս չունենք, բայց վերջնական հաղթանակի հասնելու համար մեզ անհրաժեշտ է նաև փողոցում և հրապարակում հավաքված մարդկանց անհաղթահարելի ուժը։ Այդ ուժը ապահովելու է ազգային իշխանության ձևավորումը։ Մենք հստակ պատկերացնում ենք, թե ինչպես պետք է դա արվի։ Մենք հիմա խնդիր ունենք անհրաժեշտ և բավարար պայմաններ ապահովելու և առանց ցնցումների համաժողովրդական պորտկումով ճիշտ պահին ազատագրենք մեր երկիրը։ Սիրելի հայր, մեզ պետք է համահայկական զորաշարժ, մեզ պետք է մեր առաջ քաշած օրակարգին հանրային լայն և անվերապահ աջակցություն։ Դա աջակցությունը է Հայաստանին և Արցախին, յուրաքանչյուրի ընտանիքին։ Մենք չենք պայքարում, որ իշխանություն ունենանք, մենք պայքարում ենք, որ հայրենիք ունենանք։ Մենք չենք պայքարում, որ մեզանից որևէ մեկը վարչապետ լինի։ Մենք պայքարում ենք, որ Հայաստանը առհասարակ վարչապետ ունենա։ Հետևաբար, մեր պայքարը նահանջ չունի, մենք համակերպվող տեսակ չենք և մենք գնալու ենք մինչև վերջ։ Սիրելի ընկերներ, քույրեր և եղբայրներ, գիտեմ, որքան մեծ է ստեղծված իրավիճակից վարկյան առաջ դուրս գալու բոլորի ցանկությունը։ Գիտեմ վերջնական հաղթանակի ուշանալը որքան հուսահատեցնում, հիասթափեցնում է հատկապես ամենօր պայքարող մարդկանց։ Մենք ընդունել և ընդունում ենք բոլոր առողջ քննադատությունները։ Մենք մեր սխալներից և բաստողումներից դասեր քաղելով, այլևս վրիպելու և չհաջողելու տեղ չունենք։ Սա իսկապես ծանր, բայց կենսական պայքար է։ Մեր երկրի ճակատագիրը որոշելու է այս հրապարակում և բոլոր այլ հրապարակներում պայքարող մարդը։ Մեր տղերքը կրվել են աննկուն, կրվել են մինչև վերջ, խրամատը չեն լքել, հետևաբար հուսահատվել չկա, ընկերոջը միայնակ խրամատում չեն թողնում։ Այս պայքարը մենք միասին սկսել ենք և միասին մինչև վերջ հասնելու ենք իր հաղթական ավարտին։ Սիրելի հայրենակիցներ, մենք պետք է քաջ գիտակցենք, ոչ մի թղթի կտոր չի երաշխավորելու մեր ինքնիշխանությունը, մեր անվտանգությունը,
խաղ ու արժանապատիվ ապրելու մեր իրավունքը։ Ոչ մի երկիր պարտավոր չէ եւ չի պաշտպանելու մեզ, եթե մենք ինքներս չպաշտպանենք մեզ։ Ոչ մի դաշտակից մեր շահերը չի պաշտպանի, եթե մենք ինքներս այդ շահերը չգիտակցենք եւ չգնանք այդ շահերի հետևից։ Ժամանակն է մենք մեզ վեր գտնելու, մեր ուժերին հավատալու, մեր ինքնավստահությունը նորոգելու, մեր նյաստությունը վերակերտելու հրամայականի առջև ենք կանգնած։ Դեռ դարե առաջինն է ասել, հայրին հնարավոր չէ հաղթել, նրանց պետք է պառակտել։ Մեզ պառակտեցին և տարան պարտության։ Այսօր մենք այստեղ, այս խորհրդանշական հրապարակում, մեկ անգամ ևս այս համերաշխության հանրահավաքով ձեզանից յուրաքանչյուրը ասեց, մենք կարող ենք միանանք, բրուսկ դառնանք և տեր կանգնենք մեր հայրենիքին։ Սիրելի հայրենակիցներ, մեր պայքարը անկասելի է, հաղթանակը անխուսափելի։ Այս պայքարը մենք միասին հասցնելու ենք մինչև վերջ։ Խնդրում եմ բռուսները բարձր։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։ Սիրելի հայրենակիցներ, այժմ առաջարկում ենք միասնության և համերաշխության երթ իրականացնել հանուն Արցախի։ Երթը տեղի է ունենալու Պրոսպեկտ Ամիրյան կառավարության դիմաց, ունենալու են կարևոր խորհրդանշական ակցիա, որից հետո առաջարկում ենք վերադառնալ հրապարակ, ամփոփել մեր հանրահավաքը, մենք կարևոր հայտարարություն ունենք, որ պետք է միասին ընդունենք։ Պատրաստ եք։ Այո։ Համաձայն եք։ Այո։ Եկեքին բռուսները բարձր։ Միություն, պայքար, հաղթանակ։ Միություն, պայքար, հաղթանակ։